Այս նախագիծը տևական ժամանակ է քննարկվել եւ կարելի ասել այգիների ավելի հանրային դարձնելու, ավելի մարդկանց համար դարձնելու ծրագրերից մեր առաջիններից էր։ Եվ այստեղ եթե կհիշենք 30 տարիների ընթացքում ունեցել ենք տարատեսակ կիսագործող սրճարաններ, ինչ-որ կարուսելներ, որոնք չէին գործում, մսի պասաժներ, դեղատուն, կներեք Պերաշկիանոց, եւ այս ամենը վերափոխվել է եւ դարձել է նոր հանրային այգի, որը կարծում եմ շատ հարմարավետ է, իրապես աշխատանքները շատ որակով են արված, եւ կարծում եմ այն հատվածները քաղաքի, որոնք որ ժամանակին եղել են քաղաքի շունչը, եղել են կարևոր տեղեր մարդկանց համար, պետք է նմանատիպ ծրագրեր իրականացնենք, եւ Մերգելյանը կարելի ասել այդ կարևոր ծրագրերից առաջինն էր։ Կան էլի հանրային տարածքներ, որ զարթված են Երևանցիներից եւ պետք է վերադարձվեն այս օրինակ նախագծերի։ Բազմաթիվ նմանատիպ տարածքներ կան Երևան քաղաքում եւ բազմաթիվ այգիների վերականգնման նախագծեր այս պայդրությամբ Երևանի քաղաքապետարանն իրականացնում է բոլոր վարչական շրջաններում եւ մենք շատ շուտով տարբեր վարչական շրջաններում մասնակից ենք լինելու նմանատիպ պուրակների, այգիների հանրային տարածքների վերաբացմանը։ Բնակիչների հետ հասցրեցինք խոսել, շատ գոհ են իհարկե, բայց որոշ թերություններ նկատում մատնանշում են, հետաքրքիր է դրան վերանայելու հարց կառաջանա, թե չէ, օրինակ նստարանները ասում են մի քիչ անհարմարավետ է նստելու համար, ցանկանաց տարածքները արդեն տեսել են, որ մարդիկ կրորում են միգուցե ցանկապատապես, մեկն էլ ասում է, որ սրճարան լինի, մի հատ լավ կլինի։ Բոլոր ամենակարևոր կարծում եմ հանգամանքը նմանատիպ աշխատանքի կայանում է նրանում, որ կոնկրետ այս Մերգելյանի նախագիծը բազմաթիվ քննարկումների փուլեր է անցել, անցել է հանրային քննարկումների տարբեր փուլեր, դրվել է ակտիվ քաղաքացի հարթակում, որտեղ որ մարդիկ օնլայն ռեժիմով հնարավորություն են ունեցել քվեարկել նախագծերի համար, թողնել մեկնաբանություններ, եւ մարդկանց թողած մեկնաբանությունների հիմքով նախագծերը շտկվել են, եւ մենք ունենք փաստացի այն նախագիծը, որը այդ հանրային քննարկումների բոլոր փուլերը անցել է, եւ վստահաբար լինեն հարցեր, որ նույնիսկ իրականացնելուց հետո դեռ կմնան, դեռ օգտագործելու ընթացքում ի հայտ կգան եւ կփոփոխվեն, բայց կարծում եմ շատ կարեւոր է, որ նմանատիպ տարածքների վերականգնման գործընթացին մասնակից դարձնենք այն մարդկանց, ովքեր որ վաղը օգտվելու են այս այգուց, վաղը լինելու են այստեղ իրենց երեխաների ուղակի հանգստանալու համար, հավաքվելու են տաղավարում եւ ուղակի ժամանակ են անցկացնելու, իրենց կարծիքը այդ գործընթացում շատ կարեւոր է հաշվի առնել։ Հարում քաղաքապետ, ամենակնարկված հարցերից է նաև այգու կանանչապատման ծառերի հարցը, այսօր ինչ ունենք։ Այսօր մենք ունենք 70 նոր տնկված, հենց այսօր տնկված գեղազարդ նոր ծառեր, որոնք որ այգին իրապես գեղեցկացնելու են, եւ ես կարծում եմ Երևանի քաղաքապետարանի կողմից որդեգրված այն քաղաքականությունը, որ քաղաքը իր կանաչ տեսքը պետք է ունենա եւ որոշ դեպքերում պետք է վերականգնի, այստեղ լավագույն օրինակներից մեկն է, որտեղ որ իրապես նոր ծառեր ենք տնկել, նոր որակապես նոր ծառեր ենք տնկել, եւ այս ծառերը ընդամենը մի քանի տարվա ընթացքում այս այգին կրկնապատիկ, եռապատիկ ավելի գեղեցիկ են դարձնելու։ Շնորհակալ եմ։